Նախկինում, եթե հիշում եք պատմությունը այս իրավիճակի, դատական օրենսգրքից արդեն էս դուս եկավ, կարծում եմ, որ արդյունքը բոլոր դեպքերում կլինի, իսկ եթե հանկարծ, այսինքն մենք ունենանք մեր բացասական էֆեկտը, մենք կարծում ենք, որ իրավական եւ հնարավոր բոլոր ճանապարհներով պետք է պայքարել այս գործելակերպի նկատմամբ։ Նմանատիպ իրավական կարգավորումները առանց համապատասխան քննարկումների են իրականացնում, առանց շահագրգիռ կողմի կարծիքը հնչեցնելու են ներկայացնում ազգային ժողով, որը, որ կարծում եմ, ընդունելի չի։ Բացի այդ, մենք ունենք որոշակի ընթացակարգեր օրենքների ընդունման առումով, որտեղ որ նույնպես խնդիրներ են կարզանագրել եւ տվյալ խնդիրների ուրեմն առկայության դեպքում նման գործելակերպը մեմ ասած իրավաչափ չէ։ Մեր ընդդիմախոսները բերում են այնպիսի օրինակներ, որ կան որոշակի երկրներ, որտեղ որ դատարանները նման լիազորությունը ոչտված են, բայց կարծում եմ, որ նախ այդ երկրները այդ պրակտիկան պետք է ամբողջական վերելուցել, մասնավորապես խոսքը գնում է հիմնականում անգլոսաքսոնական երկրների մասին, որտեղ այլ դատական համակարգ է, այլ իրավական համակարգ է գործում, այնտեղ օրինակ ունենք երթյալ դատենակալների ինստիտուտ, որը որ մեզ մոտ չկա, բացի այդ, հասարակությունում դատական համակարգը ավելի մեծ հեղինակություն է վայելում, քան այսօր մենք ունենք, դրա մասին համապատասխան ցուցանիշները հարձանագրված են, եւ այս դեպքում մենք գտնում ենք, որ սա չարաշահումների տեղի կտա եւ փաստաբանների անկախությունը ամիջականորեն կասկածի տակ կդրվի։ Մի պատվիրակության կազմում եղել եմ այսօրվա Հոյդա խմբի հետ, ուրեմն հանդիպման ժամանակ, պատվիրակության կազմ հանդիպման ժամանակ մեր մտահոգությունները ներկայացրել ենք, հա, առայժմս որևէ արձագանք չունենք այդ առումով, այսքան։ Քննարկման ընթացքում որևէ դիրքորոշում հայտնել են։ Բնականաբար քննարկման ընթացքում որևէ դիրքորոշում չկար, որտեղ կարծում եմ, որ նույնպես քննարկում էր անհրաժեշտ նաև խմբակցության շրջանակներում։ Մենք ներկայացրել ենք մեր դիրքորոշումները, մեզ լսել են, հա, եւ ընդհանուր առմամբ այն կարծիքին է, որ այո, փաստաբանության ինստիտուտը չպետք է նսեմացվի։